ռեյտինգային իսկապես ամենաշատ ուշադրությունը գրավեց եւ միգուցե որքանով որ հասցրել եմ հետեւել լրատվամիջոցներով ամենաշատ քննարկված թեման է, բայց այնպես չի, որ դա մեր առաջարկությունների առանցն էր։ Խնդիրն այն էր, որ մենք մեր առաջարկություններում փորձել ենք համալիր մոտեցում ներկայացնել եւ ես իրոք ցավում եմ, որ նույն ազգային ժողովում շահագրգիր քննարկումներ չեղավ։ Օրինակ, եթե անգամ ռեյտինգային թողում էին, ասենք մեր առաջարկությունը, մենք երբեսի լուծում էինք առաջարկում կապված ընտրողների ռեգիստրի վարման հետ, որը հնարավորություն էր տալու 100 հազարավոր մարդկանց անուններ դուրս հանել ցուցակներից, ինչը ոչ միայն կեղծիքի հնարավորություն էր պակասեցնելու, ենթադրենք, կարծում եմ, որ նորմալ կազմակերպված կլինի եւ այդ խնդիրը չենք ունենա, բայց հարցի մյուս կողմն է, որ այդ 100 հազարավոր անուններին համապատասխան ծախս է արվում, քվեաթերթիկ է տպագրվում եւ այլն եւ այլն։ Շատ թեման չշեղեմ, ասեմ, որ շատ այլ դրույթներ կային, որոնք չքննարկվեցին եւ հետագայում անպայման պետք է անդրադառնան։ Հիմա գալով ռեյտինգայինին, որի ճիշտ անունը տարածքային ցուցակների հետ կապված, տեսեք, անգամ այս կոնկրետ հարցի շուրջ քննարկումները հիմնական սևեռվում են հանգամանքի վրա, որ այս ընտրակարգը բացասական ազդեցություն կունենա այն առումով, որ հնարավորություն է տալու անհատներին տեղերում, ովքեր հնարավորություն ունեն ռեսուրսներ մոբիլիզացնել, մարդկային, ֆինանսական եւ այլն, իրենց ներգրավել։ Եվ սա հիմնականում լինելու է այլ բաների հաշվին, բայց այդ այլ բաները մեկ-մեկ ամբողջությամբ չեն բացվում։ Օրինակ, ես ուզում եմ ձեր ուշադրություն հրավիրել հանգամանքի վրա, որ տեսեք, մենք ռեյտինգային այս պայմանական ռեյտինգային պարագայում մենք անխուսափելիորեն ունենալու ենք ցավոք սրտի շատ ավելի քիչ թվով կանանց մասնակցություն եւ կանանց թիվը մեր պարլամենտում պակաս թվով արտահայտված լինելու, քան համեմատած եթե մենք ունենայինք ֆիքսված ցուցակներով ընտրակարգ։ Եվ հարցը շատ պարզ է, կարող ենք փորձի վրա նայել, օրինակ արդեն արձակված ազգային ժողովում ընդամենը երկու կին պատգամավոր է եղել, որ կարողացել է այս ռեյտինգայինով անցնի, եւ այս համամասնությունը, այսինքն պարլամենտի ուղիղ կեսը տեղերի հատկացվում է տարածքային ցուցակներով, ընդամենը երկուսն են կարողացել այստեղ արդյուն գրանցել, եւ բացատրությունը ահագին պարզ է։ Սա խնդրահարույց է, որովհետև մեծ հաշվով մենք ուզում ենք ավելի ներառական պարլամենտ ունենալ, եւ այս հեղափոխության ընթացքում մենք ուզում ենք մեր քաղաքական ինստիտուտների որակը փոխենք, եւ խաղի կանոնները հաճախ կանխորոշում են։ Մյուսը, օրինակ, նույն միջոցներ ունեցող մարդկանց ներգրավման չափը։ Ես չեմ ուզում նայեմ, այսինքն օլիգարխ կամ այս տեսակի բարերով բանը, բայց ակնհայտ է, որ ընդհանրապես 12 օրանոց քարոզարշավի ժամանակ անհատները պետք է կարողանան մոբիլիզացնել ռեսուրսներ։ Եվ մենք խոսում ենք մեծ թվով անհատների մասին։ Յուրաքանչյուր կուսակցություն կամ կուսակցության դաշին 165 հոգի կարող է առաջանալ այս 13 տարածքում։ Եթե դրան ավելացնենք, որ մինչև մոտ 300 հոգի է կարող են ցուցակով առաջանալ, դուք պատկերացնու՞մ եք, մեկ կուսակցություն ունենալու է 450-460 կարող է մինչև ունենալ տեխնացու, եւ ենթադրենք ունենք 10 իրար հետ մրցակցող կուսակցություն։ Մենք խոսում ենք 4-5000 տեխնացուների մասին, ովքեր պայքարում են падգամավորի մանդատի համար, եւ այստեղ արդեն ծրագրերի մասին խոսալը շատ քիչ հավանական է լինելու։ Նայելա թե ով ավելի շատ մեծ ընտանիք ունի, ու ընկերներն են շատ, որովհետեւ էլի ռեյտինգային հետ կապված ամենամեծ խնդիրն էնա, որ մենք մի քվե ունենք, հա, եւ քվեարկելուց պետք է ընտրենք կամ կուսակցությանն ենք տալիս կամ անհատին։ Հիմա շատ շատերը գնալու են եւ մորքուրի տղային են ընտրելու կամ չինեմ քերու աղջկան են ընտրելու, որովհետև նրա անունն է այդտեղ գրած, ավտոմատ արդեն քվեն տալով կուսակցությանը։ Եվ այստեղ արդեն ծրագրերի քննարկումը շատ ավելի քիչ հնարավորություն ունեն։ Խնդիրները շատ են, էլի կարող եմ թվարկել, բայց այս փուլում ամփոփելով ուզում եմ ասել, որ համալիր փոփոխությունների իրական շանս կար, որակապես այլ պարլամենտ ունենալու շանս կար, եւ այն ուժը, որը պատասխանատվություն ստանձնեց ՀՀԿ, այդ փոփոխությունները չանել, իր հիմնական փաստարկան էր, որ ժամանակը բավարար չի։ Ժամանակի խնդիրը որքան որ հիմնավորած լինի, գործոններից մեկն է, այնտեղ բազմաթիվ գործոններ կար, որ այդ փաստարկի պատճառով մենք որպես երկիր լավ ռեֆորմներ ունենալու հնարավորություն կորցրեցինք։